տրանսպորտին, այսինքն Զուգահեռ հնարավոր է կներեք, որպեսզի աշխատի եւ 59 համարը եւ 277-ը ոնց։ Դե այդ տարբերակը, որ 100 մետր պայմանական խորանա դեպի բնակավայր, ամեն դեպքում, եթե այդ տարբերակը քննարկվի եւ հավանության արժանանա, ապա կստացվի, որ թե այն տրանսպորտը, թե մյուս տրանսպորտը կգործեն, բայց սա պետք է քննարկվի նաև Երևանի քաղաքապետարանի հետ, որովհետև խոսքը Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող տրանսպորտի մասին է։ Պարոն Սիմոնյան, նաև բնակիչները բողոքում էին տրանսպորտի հարմարավետության վերաբերյալ, նշելով, որ հաշմանդամություն ունեցող անձանց համար, օրինակ, մուլտիտրանս ՍՊ-ի փոխադրամիջոցը հարմար չէ եւ իրենք չեն կարողանալու պարզապես օգտվել։ Այդ հարցն էլ են քննարկել, տեսեք, մեր կառավարության որոշմամբ, մրցութային կարգով, որով իրականացվում է մրցույթը եւ տրանսպորտային միջոցներ են ներգրավում, այդ տրանսպորտային միջոցները ամեն երթուղում պետք է առնվազն 10%-ը հարմարեցված լինեն նման քաղաքացիների համար, տեղաշարժը ապահովելու համար, եւ այս պարագայում մեկ տրանսպորտային միջոց լինելու է այդպիսի հարմարեցված եւ այն ժամանակը, որը որ բնակավայրի հետ կհամաձայնեցվի, թե որ ժամին է պետք, որպեսզի այդ տրանսպորտային միջոցը իր երթը սկսի, կարող է սպասարկել ձեր կողմից բարձրացած հարցերը այդ մասով փակ են, կարող եմ ասել, որ այդ հարցը, այսինքն սահմանափակ կարողություններով քաղաքացիների փոխադրման, այս իմաստով լուծված է։ Մենք մի փոքր ուշ միացանք, եթե խնդիր չի ներկայացնեք, ընդհանուր առմամբ ինչ որոշվեց 59-ի դեպքում։ Խնդիրը հետևյալն էր, որ նորից կրկնվեմ, քաղաքացիները պահանջում էին, որ 59-ը մտնի բնակավայր, 59 համարը, եւ որպես կոմպրոմիսային առաջարկ, այսպես ասեմ, քննարկվեց, որպեսզի 59 համարը մոտ 100 կամ 150 մետր ճանապարհից, որտեվ ճանապարհը դեռ Երևանի վարչական տարածքում, այսինքն ճանապարհից մոտ 100 մետր դեպի փոստի շենք, ես ինչպես հասկացա, քաղաքացիները խնդրեցին։ Հիմա մենք կդիտարկենք այդ տարբերակը, եթե ընդունելի լինի, ընդունելի լինի նաև Երևանի քաղաքապետարանի համար, որովհետև իրենց տրանսպորտային միջոցների մասին է խոսքը, համապատասխան ժամանակ նաև ֆիքսեցինք, խնդրեցինք մասնակիցներից, որպեսզի քննարկենք եւ մեր պատասխանը այդ մասով տամ։ Որը մուլտի դեպքում չլինի ընդունելի եւ դառնա խոչընդոտ։ Այն մյուս տրանսպորտի ընկերության, այսինքն Չէ, կազմակերպության մասով իհարկե մուլտիտրանսպորտի հետ էլ պետք է քննարկվի, որովհետեւ պետք է այնպես անել, որպեսզի երթուղիները մեկը մյուսին չխոչընդոտի, չխանգարի եւ բոլորը կարողանան օգտվել երթուղիներից։ Այսինքն բոլորը գոհ մնան, թե քաղաքացիները եւ թե փոխադրողները։ Պարոն Սիմոնյան, բնակիչները նաև բողոքում էին ճանապարհահատվածի Երևան-Աշտարակ հատվածում անցում չունեն եւ գետնանցումն էլ գտնվում է շատ վատ, անանցանելի վիճակում, անձրևաջրերն ու կեղտաջրերը լցվում են այդտեղ, մենք նաև տեսանկարահանել ենք այդ ամեն ինչը, քաղաքացիները ստիպված են իրենց կյանքը վտանգելով անցնել ոչ թույլատրելի հատվածով, այս մասով ինչ որոշում եք կայացրել կամ քննարկում եղել է։ Եթե նման խնդիր կա, չէ, այդ խնդիրը չենք քննարկել, ես անկեղծ կոմպետենտ էլ չեմ այդ իմաստով, որովհետև դա ճանապարհաշինարարության ոլորտի վերաբերող հարց է, սակայն որևէ խնդիր չեմ տեսնում, թող քաղաքացիները բարձրաձայնեն, ուղարկեն, տարբերակ առաջարկեն, որևէ խնդիրը բարձրաձայնեն, մեր համապատասխան պատկան մարմիններն էլ ուսումնասիրեն, մեր նախարարությունում համապատասխան լուծումներով հանդես գան, առաջարկություններով լուծումների։ Բայց ամեն դեպքում դա բնակիչները պետք է միայն բարձրաձայնեն, միջպետական ճանապարհահատված է Երևան-Աշտարակ մայրուղին է։ Միջպետական մարդիկ իրենց կյանքը վտանգելով հասկանում եմ։ Միջպետական դժբախտ դեպք լինի, որ նոր լուծում տրվի։ Հասկանում եմ, բայց միջպետական ճանապարհներին նաև կա որոշակի հոսք տրանսպորտային միջոցների եւ այնտեղ արագությունների հետ այլ արագություններ են նաև սահմանված եւ այս ամենը հաշվի առնելով պետք է այդ կոնտեքստում ամեն ինչը նայել, էլի։ Այս իմաստով կարծում եմ հարցը ուսումնասիրության կարիք ունի եւ խնդիրը թող բարձրաձայնեն, ուսումնասիրենք, հասկանանք ինչպես կարելի է լուծում տալ։ Խնդիրը բարձրաձայնել ենք մենք։ Շատ լավ։ Ընդունեցի։ Ընդունեցիք, փոխանցեմ կոլեգաներիս։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Ճանապարհը, որ երևացի կան, հա։ Չէ, ես հարց տվեցինք, պարոն Սահակյան, այսինքն գետնանցում կամ դժբախտ պատահար լինի, դժբախտ դեպք լինի, որ այդ հարցը ուշադրության Ես ճանապարհային դեպարտամենտի կդիմեմ, զրուցենք իրենց հետ, փորձենք հարցին լուծել։ Շատ անպայման։ Կուզեմ հարգելի հետևորդներ նշեմ, որ մենք քիչ առաջ զրուցում էինք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Արմեն Սիմոնյանի հետ։ Նա մեզ հայտնեց, որ բնակիչներից մեկ շաբաթ ժամանակ են խնդրել խնդիրն ուսումնասիրելու և լուծման ուղիներ գտնելու համար։ Բնակիչներն էլ հայտնեցին, որ եթե մեկ շաբաթ անց իրենց խնդիրը լուծում չստանա, ամեն դեպքում կրկին փողոց դուրս կգան կամ այլ քայլեր կձեռնարկեն և կհասնեն նրան, որ